Դեկտեմբերի 16-ին կորոշվի Հայաստանի հեռուստայի եթերի ապագան։ Առաջիկա 10 տարիներին Հայաստանում արդյոք կլինի իրապես ժողովրդական ալիք։ Հանրության ձայնը լսող եւ դրա կատարումը իշխանությունից պահանջող հեռուստաընկերություն։ Պարզ կդառնա այդ օրը։ Համեկ Plus անկախ հեռուստաընկերությունը հայտ է ներկայացրել եթեր վերադառնալու։ Հակառակ 2002 թվականի ապրիլի 2-ից մինչ օրս 12 անգամ հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովի կողմից մերժված լինելու փաստի։ Հանձնաժողովը մերժել է հակառակ հանրության ամեկ պլյուսին եթերում տեսնելու ցանկության միջազգային կազմակերպությունների պահանջին։ Ամեկ պլյուսը մասնակցում է լրատվական վերլուծական ուղղվածության հեռուստաալիքի արտոնագրի մրցույթին, որպես ծանրակշիռ փաստարկ ունենալով շուրջ 20 տարվա աշխատանքային փորձը։ Վարկանիշը, Եվրադատարանի վճիռը, ինչպես նաև հանրության աջակցությունը։ Թիվ 11 մրցույթում ամեկ պլյուսի մրցակիցը Արմնյուզն է։ Ամեկ պլյուսը մրցույթին ներկայացրել է հիմնավորված ծանրակշիռ բիզնես ծրագիր, որը պատրաստվել է միջազգային փորձագետների հետ եւ լիովին համապատասխանում է ժամանակակից հեռուստատեսություն ստեղծելու բոլոր չափանիշներին։ Տեխնիկական վերազինման համար մեր ընկերությունը բանակցել է տարբեր ռուսական եւ եվրոպական մասնագիտացված ընկերությունների հետ։ Հեռուստաընկերությունը ներդնելու է անհրաժեշտ ֆինանսական, ինտելեկտուալ եւ տեխնիկական միջոցներ իրական լրատվական հեռուստաալիքի կայացման համար։ Ամեկ Պլյուսը կհեռարձակվի նաեւ Արբանյակով, այս կերպ ընդլայնելով իր սփռման տարածքը։ Ամեկ Պլյուսն այս մրցույթին մասնակցում է ունենալով հանրության աջակցությունը։ 20,000-ից ավելի մարդ արդեն իր աջակցությունն է հայտնել մասնակցելով ժողովրդական հեռուստատեսություն հիմնադրամի նախաձեռնած խորհրդանշական նվիրատվություն քվեարկությանը։ Ի պաշտպանություն ազատ խոսքի եւ Ամեկ Պլյուսի այսպիսի կառույցի հիմնադրման գաղափարը մեկն է. յուրաքանչյուր ոք իր ներդրումը կարող է ունենալ Հայաստանում ազատ եւ անկախ ժողովրդական հեռուստատեսության զարգացման գործում։ Իդեմս Ամեկ Պլյուսի հիմնադրամն ունի 10 հոգանոց հոգաբարձուների խորհուրդ, որը նախաձեռնել է դրամահավաք արշավ։ Ամեկ Պլյուսի եթեր վերադառնալու դեպքում հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը լինելու է այն յուրահատուկ վերահսկող մարմինը եւ պատվիրատուն, ով ժողովրդի ծրագրային պատվերը կհասցնի եւ դրա կատարումը կպահանջի հեռուստաընկերությունից։ Ամեկ Պլյուսը մրցույթին մասնակցում է հաղթելու վճռականությամբ։ Հավատարիմ, դիտեք մեզ, ճանաչեք ձեզ կարգախոսին։Բարեկեցի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ ծրուցակիցն է Հանրապետության կուսակցության խորհրդի անդամ Սուրեն Աբրահամյանը, պարոն Աբրահամյան, շնորհակալություն, որ այսօր եկել եք մեր հաղորդմանը։ Շնորհակալ եմ։ Բնականաբար որոշ հարցեր ես պետք է ձեզ տամ որպես նախկին քաղաքապետի, հա։ Արդյոք այս վերջին փոփոխությունները վկայում են այն մասին, որ մեր մոտ բեսպրեդելը եթե ոչ թե վերջացավ, այլ ինչ որ սահմանափակում դրվեց եւ ինչ որտեղ օրինականությունը պետք է հաղթահարի։ Անկեղծ ասած, այս հարցի վերաբերյալ ես արդեն որոշակի բաներ ասել եմ, ուղղակի հումորի կարգով ասեմ, որ վերջի 10 տարվա ընթացքում առաջի անգամ զարմացա, երբ խոսքը վերաբերում էր պետական կառավարման համակարգին։ Ես կարծում եմ, որ տա աստված, որ այդպես լինի, բայց ցավոք սրտի սա ինչ-որ դերիր բացատրությունը պահանջող էպիզոդ էր ընդամենը, եթե դուք նկատի ունեք Երևանի քաղաքապետի պաշտոնանկության հարցը։ Նորմալ երկրի պարագաներում իհարկե դեպքն արտառոց էր, գնահատականը ճիշտ, օբյեկտիվը դրանով ամեն ինչ կսահմանափակվեր, բայց մենք գիտենք, որ ցավոք այս իշխանություններին բնորոշ որակն է այդպիսին, ավելի արտառոց դեպքեր էին եղել եւ մնացել անհետևանք։ Հիմա նորից էլի չթվարկեմ այդ բոլորը, բոլորին էլ դրանք հայտնի են։ Ես ուղղակի երկու մեկնաբանություն ունեմ, կամ նորից եմ ասում, դեռ խորը պատճառներ կան, ուղղակի սահառիթ էր Բեգլարյանից ազատվելու, կամ էլ երևի ստեղծված իրավիճակում, ինչպես ասում են ժողովուրդն է ասում, դանակը ոսկորին էր ասել, ինչ որ լուծում պետք է տային։ Ես համոզված եմ, նորից եմ ասում, տա աստված, որ այդպես լինի, որ սա սկիզբը լինի այդ բեսպրեդելի, բայց ես կասկածում եմ դրա։ Արդյոք կարելի է մտածել, որ մնացած պաշտոնյաները այնուամենայնիվ իրենց ավելի զգաստ կզգան, ասենք ձերքերին ազատություն չեն տա, բան թույլ չեն տա, ինչ որ տենց շատ լկտի ապօրինություններ։
Գիտեք, ես ձեզ ասեմ, որ երբեմն այն պետական կառավարման համակարգը, որ մենք ունենք այսօր սահմանադրությամբ նախատեսված, ընդհանուր երկիրը ղեկավարելու տրամաբանության հետ ոչ մի կապ ու առնչություն չունի. Դուք տեսաք Բեգլարյանի սայթակելուց հետո ինչ կոշտ գնահատական Երևան և հատկապես իր համախոհների կողմից, որոնք որ այսպես շատ խաստ սաստիկ քննադատեցին եւ այլ եւ այլ, մեն ժողովրդական առանձնահատկության անգնավորի վրա դանակավորները շատանան, ցավոք սրտի այդ բոլորն ավելի շատ բաներ այսպես երկրի ղեկավարի իմիջը բարձրացնելու այսպես ասեմ անհաջող փորձ էր, բարձրացավ, ասենք ժողովրդի հետ դուք շատ եք շփվում, ես գիտեմ, որ դուք միշտ քայլում եք ոտքով, մենակ, քաղաքով, շփվում եք եւ այլն, միամիտներն էլ կան, ասեմ ձեզ, հավատացողներ էլ կան, որ ինչ որ մի բան փոխվելու է, բայց ես նորից եմ ասում, քանի որ այդ այն կառավարման համակարգը, որ գոյություն ունի, դա ոչ մի աղերս չունի երկիրը ղեկավարելու են տրամաբանության հետ, կոպիտ բարեր չեմ ուզում հնչեցնեմ, այդ քանի որ ես ամեն տեղ այդ զոննայողի կարգավիճակն է մտել ցավոք սրտի, որի միակ չափանիշը ընտրություններում ձայն բերելն է, նրա գնահատականը ոչ ինտելեկտը, ոչ էրուդիցիան, ոչ պրոֆեսիոնալ հատկությունները, պետական մտածողությունը, սրանք մի կողմ դրած, ինչ ես արել դու ընտրությունները շեֆի ուրեմն ձայներն ապահովելու համար, այս չափանիշով են մարդկանց գնահատում, դրա համար դժվար թե նրանք վախենան այս մի փոքր միջադեպից, ավելի ճիշտ նրանք տարակուսած են ու բոլորն էլ ավելի շատ իշխանության մոտ կանգնած մարդիկ, բոլորը իմեն առաջի վարկածի կողմնակից են, երևի ինչ որ մի բան արելա, որ այդպես արեց, թե չէ այդ ինչ խնդիր էր։ Դե եթե ընտրություններում ձայներ բերելու հարց դա, ապա Գագիկ Բեգլարյանին պետք է այսպես ձեռքերի վրա միշտ պահեին, չէ՞։ Այդ տեսակետից ինքը իրոք վարպետ էր, բայց նաև մի մոռացեք, որ նրանք մի արատավոր համակարգ են սարքել, որի գլխինում էլ նստածնես, նույն խնդիրը դնես, էլի արդեն այդտեղ ես միշտ ասում եմ, էլի տարբեր մարզերում, ասենք նույն հրահանգը գալիս է ընտրությունները կեղծելու հետ կապված, տարբեր մարզերում, տարբեր համայնքներում որոշակի տարբեր դրսևորումներն է ստանում, բոլորը գալիս է տվյալ սուբյեկտի, թաղապետ կլնի, մարզպետ կլնի, թող ինձ ներեն փչացատության աստիճանից, թե ինչ աստիճանի, ինչ աստիճանի ֆանտազիա ունի ավելի այլանդակ, ավելի կոշտ մեթոդներով այդ ամեն ինչը անելու։ Շատ լավ, ես ուզում եի նաև հարցնել մյուս հրաժարականի մասին, այն ու ամենայնիվ, հա, արդարադատյան նախարարի, նա կարծես թե ոչ մեկի չի ծեծել, ընդհանրապես կարծես թե կոպիտ կամ ինչ-որ շատ բռի մարդ չի, նրան ինչ են հանել, այդ նույն տրամաբանությամբ, թե մի այլ տրամաբանությամբ։ Գիտեք, ես մի անգամ ինքս որ այդ ամբողջ պատմությունների մեջ ընկել եմ, ասինքն գլխովս այդ ամեն ինչն անցել են, ես հիմա ես չգիտեմ, զուտ հասարակության համար, պետության համար, սովորական մահկանացուների համար վտանգավորն են մականունավոր, սրիգանավոր ամեն մի բռնությանը դիմումը, թե այն կռավորական կեցվածքը ընդունած փողկապավոր, որը օրինականացնում է այդ անօրենքների գործողությունները, նորից անուններ չտամ, սահմանադրատական, դատարան եւ այլ եւ այլն, վերջին հաշվով նրանց արածը երևի շատ ավելի վնաս է դերում ընդհանուր հասարակությանը, գոնե մենք գիտենք, այս սուբյեկտը սա է, սրանից ավել ակնկալել չի կարելի, բայց երբ որ
համապատասխան կրթություն, համապատասխան կեցվածք, համապատասխան սոցիալական իերարխիայում իր տեղն ունեցող անձնավորությունը, այդ ամեն ինչը օրինականացնում է, անձագործությունը օրինականացնում է, երևի նա ավելի վտանգավոր է, քան թե սովորական, ասենք, կրիմինալ տարը կամ այդ ընտրություն կեղծողը։ Դրա համար դրանց մեջ ես շատ տարբերություն չեմ դնում։ Այստեղ բանը զավեշտը այլում է, որ եթե իրոք հավատանք այն ինչի մասին պաշտոնական վարկածին, ապա պատկերացրեք, որ սովորաբար արդարադատության նախարարը չի համարձակվել անգամ երկրի նախագահի հրահանգից հետո իր ենթակային պատժել։ Հետևաբար դուք հա կոնգրեսը պատարձվում է ընտրությունների և դուք, չի գիտեմ, անձամբ մաստակցելու եք, ցուցակի մեջ կլնեք, թե չէ, բայց համենայնիվ ձեր կուսակցությունը պատրաստում է կոնգրեսի կազմում 2 տարի կամ 1.5 տարի անց ընտրություններին։ Ձեր ենթադրությունները, կլինեն մականունավորները ձեր ասած բռիները, թե կլինեն փոխկապավորները, կլինեն, ասենք թե, նախագահակում կանոն նստած ջահելները, որոնք մի քիչ այլ մեթոդներ են առաջարկում։ Դերակատար եմ ես։ Անկեղծ ասած, ես հարցադրումը կմեկնաբանեմ ավելի ճիշտ, բայց հարցադրման փիլիսոփայության հետ համաձայն չեմ, որտեվ ես որպես Հայազգային կոնգրեսի անդամ և առավել ևս Հանրապետության կուսակցության խորհրդի անդամ, ես համոզված եմ, որ այդ ընտրությունները արտահերթ են լինելու, որովհետև արտահերթ նախագահական և խորհրդանական ընտրությունները նաև այստեղ որոշակի հոգեբանական ֆակտոր են պարունակում, այսինքն եթե մենք հասնենք նրան, որ արտահերթ ընտրություններ լինի, ուրեմն ուժերի հավասարակշռության խնդիր կլինի, մարդկանց մոտ հավատը դեպի ապագա ընտրությունները ավելի կբարձրանան, ուստի մենք աշխատում ենք ամեն ինչն անենք, որ արտահերթ ընտրություններով ամեն ինչ այս համակարգային փոփոխությունները լինեն։ Իսկ եթե խոսքը գրում է սովորական ընտրություններին, պարոն Աբրամյան, ես ձեզ ասեմ, որ համեմատած այսօրվա ընտրական, ասենք, ընտրությունները կարգավորող օրենքներին, ամենավատարագույնը երևի նախկին սովետական ընտրությունները կարգավորող օրենքներ, որով 90-ական թվականներին ընտրություններ եղան։ Նորմալ ընտրություններ եղան, որովհետև բացի ընտրական այդ մեխանիզմները նախատեսելուց նաև քաղաքական կամք է պետք։ Ով ինչ գնահատական ուզում է տալ Յուշչենկոին, Ուկրաինայի նախագահին, թույլեր, չգիտեմ ես ինչեր, գլուխ խոնարելու մարդ էր, որովհետև ես համոզված եմ, որ նա Ուկրաինայի պատմության մեջ մնաց որպես օրինական ընտրություններ կազմակերպող մարդ, որովհետև հասկանում եք, երբ խոսքը վերաբերվում է իշխանություններին ու այսպիսի էպիտետներ են օգտագործում, ուժեղ, ինձ համար դա անընդունելի ու անհասկանալի է, ուժեղում սեփական անձն ժողովրդի նկատմամբ, իշխանությունը պետք է լինի իմաստուն, իշխանությունը պետք է լինի ժողովրդի մասին մտածող, լիգիտիմ, ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն, մնացած ուժեղ, պետությունը պետք է լինի, սրանք տարբերելու խնդիր են, որ կարողանա նաև մեր պետության պարագաներում միջազգ այդ դրսի մարտահրավերները, որ իմունու համակարգը հասարակության կայացած լինի, ամուր լինի, ներեցեք ես բառն օգտագործելու համար, փոքրիկ պնդուկ պետություն լինի, որ ամեն մի մարտահրավեր կարողանա դիմակայել, թե չէ ամեն, հիմա դուք տեսեք, Դավիթ Հարությունյանի նման կոմպետենտ խելոք անձնավորություն դատական համակարգը սարքեց, հիմա չասեմ ճիշտ էր դա, ժամանակավրեպ էր, բոլոր եվրոպական ժամանակակից դատարաններ, ուլտրա ժամանակակից քարտուղարուհիներ, ես իմ ախրանա եւ այլն ամեն ինչը սարքեց բանարեց, բայց ամենակոռումպացված եւ ամենա, բան ասեմ, այսպես ասեմ, ժողովրդի կողմից համարյա ատելության հասնող վերաբերմունքը դատական համակարգի նկատմամբ, որովհետև ես նորից եմ ասում, այդ բոլորի հետ միասին նաև քաղաքական կամք է պետք, ձեռքը սեղան կփող, դա առաջի դեմքից է գալիս, որպիսի կարողանան ընտրությունները լինեն, եթե նույնիսկ այս պարագայում,
Երբ որ օբյեկտիվ ընտրությունների գաղափար լինի, մեկը իշխանությունները լավ թե վատ լինենք, մի կողմ թողնենք, այսօր են վաղը մյուսը կլինի, մեկը առնվազն պլյուս 10% ֆորա ունեն, որտեղ վարչական ռեսուրսի խնդիրներ կան, բայց այս կարգի տոտալ ամեն մեթոդներ ու ցավոք սրտի երբեմն նաև այդ միջազգային դիտորդների համար անհասկանալի. Երբ որ դու նրանց բացատրում ես այս մեխանիզմները, քեզ նայում են ոնց որ ես իմ լուսնի վրա իջած մարդու կամ աննորմալ է, որտեղ իրանք չեն կարողանում պատկերացնել, թե մարդու այդ տրամաբանությունն ու կամ ընդունակություններն այդ աշճան փչացած կարող են լինել միջև ուր հասնելու համար. Դրա համար նաև քաղաքական կամքա պետք։ Այլապես ես ձեզ նորից ասեմ, եթե ես անգամ մարտի 1 եղավ, միգուցե մյուս անգամ ավելի բուռն պրոցեսներ լինեն, եթե նորից էլի հերթական անգամ ժողովուրդը անպատված զգացիրեն և կարողա ես անգամ ընդհանրապես պրոցեսը կառավարելի չդարձնի, ես անգամ ոչ թե 10 զոր լինի, պետությունը կորցնելու խնդիր էլ լինի։ Մարտի 1-ի մասին ես վերջում ձեզ անպայման կհարցնեմ մի քանի հարց հեռուստատեսողների, հա։ Դուք համարում եք, կարճ ենք պատասխանում, որ ժամանակ մնա, դուք համարում եք ձեզ, որ եղել եք լավ մարսպետ, լավ ոստիկանապետ կամ լավ քաղաքապետ։ Ես մարսպետ այդ նոր ինստ կայացած ինստիտուտներ, բայց ինձ կարողացա դրսևորել, գոնե այն հասարակական կարծիքը կամ այն վերաբերմունքը, հարգանքի վերաբերմունքը, որ ես Սյունիքում ունեցա, դա միանշանակ էր։ Քաղաքապետ ճիշտ է, կարճ ժամանակ աշխատեցի, բայց ամենայն դեպս եղած քաղաքապետներից ամենաքիչը երևի ինձ էին հայոյում, ոստիկանապետ չկայացա, որովհետև ընդամենը ցավոք սրտի 3 ամիս եմ աշխատել, հրաժարական եմ տվել, դուք ինքներդ եք գիտեք։ Հոկտեմբերի 27-ից հետո դուք այս հարցնա, ժամանակ, այսինքն ոստիկանապետ եք եղել, ինչու դուք հրաժարական տվեցիք, իսկ Սերժ Սարգսյանը, որ ազգային անվտանգության նախարարության նախարար էր, չտվեց հրաժարական։ Դե ես ինձ համար, Սերժ Սարգսյանը թող իր փոխարեն պատասխանի, ես ինձ համար մարդ մնալու խնդիր լուծեցի։ Հանրապետություն կուսակցությունը որոշել է, թե ում է առաջադրելու նախագահի թեկնածու հաջորդ ընտրություններում։ Ճիշտ ասած, մենք կոնգրեսի ամենաակտիվ քաղաքական ուժերից մեկն ենք և կոնգրեսի հետ մենք միասին գնալու ճանապարհ ունենք, երևի դա կոնգրեսի շրջանակներում կորոշվի էլի։ Մարտի 1-ի վերաբերյալ, այնուամենայնիվ դուք բարձրագույն ոստիկանական կրթություն եք ստացել և երկար ժամանակ թե Սովետական Միությունում և թե անկախ Հայաստանում աշխատել եք այդ համակարգում։ Ինչ պետք է անի ոստիկանությունը, երբ սկսվում են այնպիսի իրադարձություններ, և ինչ պետք է անի, որպեսզի զոհեր չլինեն։ Ուրեմն յուրաքանչյուր հասարակական միջոցառմանը, երբ որ նա մարդաշատ բնույթ է կրում, կլինի սպորտային խաղեր, խաղաղ միտինգներ, նույնիսկ մարզադաշտերում մեծ կարգի համերգներ, ոստիկանությունը միշտ պետք է այդ ամբողջ իր գործողությունները պլանավորի ու նախատեսի նաև վատթարագույնը, որ կարող են լինել մասսայական անկարգություններ և այլն, ամեն կարգի հիմա մարդիկ էլ կան, պրավակատրներ և այլն, և կարող են նույնիսկ այնպես լինի, որ անիմաստ գործողությունների հետևանքով լինեն դա, այսինքն նախ իր գործողություններով երբեք հանրությանը չպետք կրկրի, եթե ինքը չի ուզում այդ պրավակատրության։ Երկրորդը, ամեն իր ձեռքի տակ ունեցած հնարավոր միջոցներ բերում է մարտական իրավիճակի։ Երրորդը, անմիջապես կապի մեջ է մտնում այն հասարակական կամ քաղաքական ուժի հետ, որը այդ գործողություններն անում է, այսինքն տվյալ դեպքում մարտի 1-ի հետ կապված իրանք անկախ նրանից, թե դա ինչ երանք պետք է ստանա, նրանք անպայման Հայազգային կոնգրեսի կամ այն ժամանակ ղեկավարության հետ որոշակի կոնտակտի մեջ մտնային։ Իսկ ես մարտի 1-ի հետ կապված, ես ձեզ ասեմ, երբ որ ընդամենը 2.5 միլիոնանոց հանրապետության մեջ 400,000 մարդ, 500,000 վրդովված, ամեն ինչ տակն ու վրա անելու տրամադրությամբ վրդովված, վիրավորված, ծեծված,
հավաքվում են ու գոռում են Լևոն նախագահ, ապա այդ պարագաներում ոստիկանությունը այլևս անելու խնդիր չունի։ Այդ պարագաներում հասարակական կարգի պաշտպանության խնդիրը անցնում է երկրորդ պլան։ Այդ ժամանակ արդեն ոստիկանապետը, եթե քիչ թե շատ պրոֆեսիոնալ մակարդակ ունի և այս երկիրը շատ էր սիրում ինքը, այ մեղադրում են, ասում են կաթողիկոսը պետք է գնար, չգիտեմ, մտավորականները գնան, դրանք բոլորը լիրիկա են, ոստիկանապետը ինքը պետք է գնար հանրապետության նախագահի, գործող նախագահի մոտ, ասել երկու նախագաներով դուք հարցերի լուծումը տվեք, որովհետև այստեղ իրենք չպետք է միջամտեն, չպետք է թույլատրեին, որ ծավալվեր այդ ամեն ինչը, կոնտակտի մեջ պետք է մտնեն Հայազգային կոնգրեսի ղեկավարների հետ, որպեսզի նրանք կարողանային պրոցեսը կառավարելի դարձնել, եւ արդեն քաղաքական երկխոսության ուրիշ ձև չկա, կամ էլ այն ինչ որ արեցին, բռի վայրենի ուժով ավելի բերեցին իշխանություն, հասարակության այդ անդունդը խորացրեցին։ Այդ ձեր ոստիկանապետ լինելու ժամանակ կամ նախկինում ոստիկանություն աշխատելու ժամանակ չերո մխակար եւ նախատեսված էր այն ժողովրդի դեմ կիրառելու։ Կար։ Բայց երբեւե չի կիրառվել, չէ՞։ Բացարձակապես։ Ո՞վ է հրահանգը տվում։ Նախագահն է տալիս հրահանգը։ Նախագահն կարող է երևի պատկերացում էլ չունենա, որ դա ինչ բանա, չերո մուխա 17, չգիտեմ, 5, ես 1000 ու մի բաներ կան։ Ոստիկանապետին, ասում եմ, միջոցներ ձեռնարկի, ոստիկանապետը իրավիճակը օբյեկտիվ ներկայացնելուց հետո խնդիրը մնում է ուժի կիրառում։ Ոստիկանապետը երբեք ինքնագլուխ, այն էլ այդքան մարդկանց նկատմամբ ուժի ուժ չի կիրառի։ Նա նախագահն դաբրոն տալիս է, հավանությունը տալիս է, ոստիկանապետն էլ գործում է։ Դուք համաձայն եք այն փաստերի հետ, գուցե, որ ոչ միայն ոստիկանությունն էր խառնվել, այլև բանակը, այլև օլիգարխների ախրաննիկները։ Դա այնքան բացահայտ էր, պարոն Աբրամյան, այնքան բացահայտ էր բանակի, որովհետև ես բավականին երկար ժամանակ այդ գործով զբաղվեցի, հանձնախմբի ղեկավարն էի, բանակի մասնակցությունը ակնհայտ էր, օլիգարխների այդ նույնիսկ իրենք չկարողացան որևիցե լուրջ արգումենտ բերեն, ժխտեն այդ խնդիրը, բայց ցավոք սրտի այդ բոլորը, այսպես ասեմ, առարկայական տեսք կստանան այն ժամանակ, երբ որ իսկապես քննեն, եթե ցանկություն լիներ, ոնց կարող է, լավ ենթադրենք, ասում են Չերեմուխան, հա, բոլորն էլ գիտեին, իրանք գիտեին, այստեղ էլ բոլոր, այնքան պրիմիտիվ բաներ, քիչ թե շատ կրթություն ունեցող ոստիկանը գիտեր, որ Չերեմուխան համեմատելու խնդիր չկար, բայց նրանք այս խորհրդավոր տեսք ընդունեցին, ուղարկեցին իբր թե Մոսկվա, որ ջանում են, իմանալով հանդերձ, որ այնտեղից բացասական պատասխան է գալի, լավ ենթադրենք 4-ն է, չնայած գիտեք ինչ, այդ էլ բավականին, առանց համեմատության այդ բանի հետ, գիլզաչեկայով էլի, բառը չեմ կարողանում ճիշտ ասել, ուրեմն զոհի վայրը, հեռավորությունը, գնդակի դիպնվելու վերքի վնասվածքը, վերում են թելու ասեղով, պրիմիտիվ գծերով, բաներով կարողան են որոշել, թե որտեղից է այդ գնդակն արձակված, լավ ասեղ չունեն, թել չունեն, աչկաչափ չունեն, բա մյուսները, 4-ը այդպես, բա մյուսները, որոնք որ մարտական փամփուշներով են, մենք կադրեր ունենք, որտեղ ուղղակի դիմահար կրակոցով են, դրա համար էլ նորից եմ ասում, ի սկզբանե այն ինչ իրանք արեցին, գործողություններ էր, նախ ամեն ինչը շեշտադրվեց մարտի 1-ի վրա, բայց մարտի 1-ը չէր, մարտի 1-ը հետևանքն էր, պատճառը կեղծված ընտրություններն էին, հասկանում եք, հանրության ուշադրությունը շեղցին կեղծված ընտրություններից, բերեցին մարտի 1-ի վրա, բայց մարտի 1-ն էլ առաջին իսկ պահից սկսվեց գործընթաց, հասկանում եք, ոստիկանապետը սեփական կաշին փրկելու համար կարող է հենց երկրորդ օրը հայտարարի, մեր գործողությունները նորմալ են եղել, բայց հանրապետության դատախազը ոնց իրան կարող է թույլ տալ, դեռ
ծառայական քննության արդյունքները չեղած հայտարարի երկրորդ օրը, որ ոստիկանների գործողությունները բոլորը արդարացված են եւ օրենքի շրջանակներում են, այսինքն ի սկզբանե նախաքննությունը գնաց եղած ցանցագործությունը թաքցնելու։ Մնում է հուսալ, որ երբ իշխանությունը փոխվի, վաղ թե ուշ կփոխվի, ոչինչ ավերջ չի։ Այդ գործը կքննվի, չէ՞ նորմալ։ Իհարկե, խնդիր չկա, տեխնիկայի խնդիրն է։ Հենց նույն տղաներն էլ քննելու են։ Հետո էլ իրանց են պատասխանատվության ենթարկելու։ Դուք նախկինում եղել եք Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ, ձեր կարծիքը այժմյան ֆուտբոլի ֆեդերացիայի մասին։ Բավականին ծանր հարց տվեցիք։ Դուք կարող եք ասել, ես չեմ ուզում պատասխանել։ Չէ, որովհետև ես սովորաբար իմ ոչ նախորդի մասին, ոչ հետնորդի մասին եմ գնահատականեր տալի, վերջի այս կարգի հաջողություններ, ուրախություններ, ես դեռ ժամանակին եմ ասել, կլինի ազգային հավաքականի մակարդակով, որտեղ սերունդը աճում, բանը անում, բայց բոլոր դեպքերում, մենակ ֆուտբոլի հետ կապված չեմ, մյուս սպորտաձևերի հետ էլ կապված, միշտ հասկանան, որ պետք է ստեղծեն համակարգ, համակարգ, ոչ թե անձից կախված ամեն ինչ որոշ ժող, որ այդ անձը չլինելու պարագաներում այդ համակարգը լրի ու փլվի, այլ համակարգ սարքեն, որ այդ համակարգը պրոդուկտ տա, մեկ էլ աշխարհագրությունն ապահովեն, այդ հոգսը բանը ֆեդերացիան իր վրա վերցնի, որ կարողանան մարզերն ապահովել։ Այսօր ցավոք սրտու մենակ լոկ Երևանի առաջնությունը համարյա թե մոտավորապես այդպիսին է մեր բանը, դա կարող ասենց բաներ լինել, էլի պորտկումներ լինեն բավականին հաջող, լավ եւ այլ եւ այլն, այնպես որ ես համոզված եմ, որ եթե այդ որոշակի կարեկցիրով կաներն անեն, մի փոքր էլ այսպես ասեմ ավելի շատ դեմոկրատիզացնեն այդ կառույցը, ամեն ինչ նորմալ կլինի, գոնե վերջի ժամանակվա արդյունքները գոհացուցիչ են։ Նախավերջին հարցը, ինչու եք մտել քաղաքականություն եւ ինչով եք որպես նախկին իշխանավոր տարբերվում հիմիկվա իշխանավորներից։ Բոյով, բուսաթով, անկեղծ ասած ես մի անգամ այդ հարցի վերաբերյալ ասել եմ, ես երբ որ հրաժարական տվեցի հոկտեմբերի 27-ից հետո եւ ձախերից էի վիրավորված եւ աչերից, որ ոնց կարելի էր այդ մարդկանց ու այս երկրի հետ այսպես վարվել, եւ եթե ամեն ինչ նորմալ լիներ, հետեւությունները ճիշտ լինեին, երկիրը իր զարգացման ունով գնար, մեղավորները պատժվեն եւ այլ եւ այլ, եւ ես մի անգամ մի առիթով նույնիսկ այսպես պոետիկ կեցված կընթունած ասեցի Բարույս Սևակի այն խաղալիք սարքով եմ դառնալու, երեխաներին ուրախացնեմ, բայց ցավոք սրտի այդպես չեղավ, քանի գնաց իշխանությունը կրիմինալիզացվեց, ես նայում եմ պատճառով գործը չբացահայտվեց, չէ՞ այն։ Իհարկե, իհարկե, մեկը մյուսին, ոչ մի բան, երբեմն գիտեք, ես զարմանում եմ, էլ ես ներկա իշխանավորների տրամաբանության վրա, նրանց թվում է, թե ես մարդկային հիշողությունն այնքան կարճ է, է անցավ գնաց ու վերջացավ, բայց այդպես չի ցավոք սրտի, այ հիմա էլ չէ, ներեցեք մի քիչ ոնց որ շեղվում եմ, իրանց թվում է, իրանք այնքան, ներեցեք ես բարի համար, այնքան շուստրի են, սրա են խափում, ես դիտորդին են գցում, մյուսին են տանում, եսիմինչ են անում, հասկանում եք, սենց գավառական այդ կեցվածքով բանարած, բայց չեն կարողանում հասկանան, որ նրանց լուր համաձայնության պարագաներում այդ կարգի իշխանությունն է պետք, որ Ղարաբաղի հարցով ուզածը ձևաչափ նրանց վզին փաթաթեն, ու ցավոք սրտի այդպես էլ լինում է։ Ինչով եմ նրանցից տարբերվում, ասեցի արդեն, բոյով, բուսաթով։ Ինչ նպատակներ եւ պլաններ ունի ձեր քաղաքական թիմը եւ ինչպես եք վերաբերվում Լևոն Տեր-Պետրոսյանին, սա վերջին հարցն է։ Ուրեմն ես Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ աշխատել եմ եւ նաեւ ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ եմ աշխատել, անկեղծ ասած ես Լևոն Տեր-Պետրոսյանին հիմա ավելի շատ եմ գնահատում, քան այն ժամանակ, եւ երբեմն զարմանում եմ, որ ազգ ունենա այդ կարգի մտավորական, այդ կարգի հերատես քաղաքական, այդ կալիբրի քաղաքական գործիչ նրա հնարավորությունները չօգտագործի, շատ եմ ափսոսում։
Եվ բավականին լուրջ հույսեր եմ կապում Լևոն Տեր-Պետրոսյանի հետ նախկին բոլոր կարգի սխալների պարագաներում։ Եվ հիմա ես ձեզ ասեմ, խոսքը վերաբերվում է այն ժամանակվա, այդ ինձ էլ է վերաբերվում բոլորին։ Ինչ ենք ուզում։ Ուզում ենք, ես ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանն է ասել, ես էլ եմ ասում, չէ, ինքը չէ, այդ առաքելությունն ունի։ Ես ոչ մի բանի չեմ հավակնում։ Անկեղծ ասած, եթե ես ինչ-որ մի բանի հավակնեմ, պաշտոն չգիտեմ ինչ, մի սրիգա էլ ես կդառնամ, մի հաճախորդ էլ ես կդառնամ, լավ էլ գին ունեմ իմիջայլոց իշխանությունների համար։ Ես այդպես չեմ ուզում, ես ուզում եմ նորմալ երկրում սահմանադրական կարգը հաստատվի, այս ժողովուրդը վերջապես թոթափի, այս ամեն կարգի այլանդակություններ սեփական իշխանությունն ընտրի, երկիրը իր բնականոն հունով գնա առաջ, ես էլ իմ խաղալիքները պատրաստեմ։ Շնորհակալություն պարոն Աբրահամյան, հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, մենք վաղը բնականաբար նորից կհանդիպենք, տեսնում ինչ վաղը։ Դեկտեմբերի 16-ին կորոշվի Հայաստանի հեռուստաեթերի ապագան։ Առաջիկա 10 տարիներին Հայաստանում արդյոք կլինի իրապես ժողովրդական ալիք, հանրության ձայնը լսող և դրա կատարումը իշխանությունից պահանջող հեռուստաընկերություն, պարզ կդառնա այդ օրը։ Համեկ Պլյուս անկախ հեռուստաընկերությունը հայտ է ներկայացրել եթեր վերադառնալու։ Հակառակ 2002 թվականի ապրիլի 2-ից մինչ օրս 12 անգամ հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի կողմից մերժված լինելու փաստի։ Հանձնաժողովը մերժել է հակառակ հանրության ԱՄԵԿ Plus-ին եթերում տեսնելու ցանկության միջազգային կազմակերպությունների պահանջին։ ԱՄԵԿ Plus-ը մասնակցում է լրատվական վերլուծական ուղղվածության հեռուստաալիքի արտոնագրի մրցույթին, որպես ցանրակշիռ փաստարկ ունենալով շուրջ 20 տարվա աշխատանքային փորձը։ Վարկանիշը, Եվրադատարանի վճիռը, ինչպես նաև հանրության աջակցությունը։ Թիվ 11 մրցույթում ԱՄԵԿ Plus-ի մրցակիցը Armnews-ն է։ ԱՄԵԿ Plus-ը մրցույթին ներկայացրել է հիմնավորված ցանրակշիռ բիզնես ծրագիր, որը պատրաստվել է միջազգային փորձագետների հետ և լիովին համապատասխանում ժամանակակից հեռուստատեսություն ստեղծելու բոլոր չափանիշներին։ Տեխնիկական վերազինման համար մեր ընկերությունը բանակցել է տարբեր ռուսական և եվրոպական մասնագիտացված ընկերությունների հետ։ Հեռուստաընկերությունը ներդնելու է անհրաժեշտ ֆինանսական, ինտելեկտուալ և տեխնիկական միջոցներ իրական լրատվական հեռուստաալիքի կայացման համար։ ԱՄԵԿ Plus-ը կհեռարձակվի նաև Արբանյակով, այս կերպ ընդլայնելով իր սփռման տարածքը։ ԱՄԵԿ Plus-ն այս մրցույթին մասնակցում է ունենալով հանրության աջակցությունը։ 20,000-ից ավելի մարդ արդեն իր աջակցությունն է հայտնել մասնակցելով ժողովրդական հեռուստատեսություն հիմնադրամի նախաձեռնած խորհրդանշական նվիրատվություն քվեարկությանը։ Ի պաշտպանություն ազատ խոսքի և ԱՄԵԿ Plus-ի այսպիսի կառույցի հիմնադրման գաղափարը մեկն է. յուրաքանչյուր ոք իր ներդրումը կարող է ունենալ Հայաստանում ազատ և անկախ ժողովրդական հեռուստատեսության զարգացման գործում։ Իդեմս ԱՄԵԿ Plus-ի հիմնադրամն ունի 10 հոգանոց հոգաբարձուների խորհուրդ, որը նախաձեռնել է դրամահավաք արշավ։ ԱՄԵԿ Plus-ի եթեր վերադառնալու դեպքում հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը լինելու է այն յուրահատուկ վերահսկող մարմինը և պատվիրատուն, ով ժողովրդի ծրագրային պատվերը կհասցնի և դրա կատարումը կպահանջի հեռուստաընկերությունից։ ԱՄԵԿ Plus-ը մրցույթին մասնակցում է հաղթելու վճռականությամբ։ Հավատարիմ, դիտեք մեզ, ճանաչեք ձեզ կարգախոսին։